Պանաշտյան Հայաստանի արգուսնախարարը եւ Եվրահանձնաժողովի փոխնախագահը օրերս Բրյուսելում ազդարարեցին Հայաստան-Եվրոպա շրջանակային փաստաթղթի բանակցային մեկնարկայի։ Ես կուզենայի իմանալ, ինչ ակնկալիքներ ունի Հայաստանը այս նոր բանակցություններից, հաշվի առնելով 3.5 տարվա արդյունքների ձախողումը։ Ինչի եղել արդյունքների ձախողում։ Մեկ գիշերում արտաքին քաղաքական կուրսի փոփոխություն, եկեք նորից չծամենք այն մասնակը, որը երկու տարի փորձում ենք ծամելը, ոչ մի կերպ չի ստացվում ազատվել դրանից, չկա նման խնդիր։ Գուցե մեր եվրոպական գործընկերները մի պահ լավ չհասկացան Հայաստանի մոտեցումները, երբ որ մենք որոշեցինք միանալ Եվրասիական տնտեսական միությանը, բայց կյանքն ապացուցեց, որ Եվրոասոցիացիան համաձայնագրեր ստորագրած երկրները ցավոք չկարողացան լուծել իրենց առջև դրված եւ ոչ մի խնդիր, եւ Մոլդովան, եւ Վրաստանը, եւ Ուկրաինան պահպանեցին եւ կառավարման համակարգի իրենց խնդիրները, եւ տնտեսական զարգացման մարտահրավերները ավելացան, եւ տարածքային խնդիրները այդ երկրներում չլուծվեցին։ Այսինքն եւ ես սա ցավով եմ արձանագրում, որ որովհետև մենք շահագրգիռ ենք բնականաբար, որպեսի մեր հարևան պետություններում բարեկեցության, խաղաղության ու պետական կայունության մակարդակը բարձրանա, և Հայաստանի պարագայում կյանքն ապացուցեց, որ մեր դիրքորոշումը շատ ավելի իմաստուն էր և երկարաժամկետ, և հատկապես Եվրոպարլամենտի նոր ընտրություններից հետո ձևավորված նոր Եվրահանձնաժողովը Յունկերի գլխավորությամբ շատ ավելի պրագմատիկ քաղաքականություն սկսեց վարել արևելյան գործընկերության երկրներում, չդիտարկելով այս ձևաչափը որպես աշխարհ քաղաքական գեոպոլիտիկ ռինգ, որում պետք է հաղթել Ռուսաստանին, որովհետև այդ մոտեցումները, որոնք ցավոք սրտի նախկինում եվրոպական քաղաքական վերնախավից գոյություն ունեն, բերում են պարզապես մեր նման երկրների աշխարհ քաղաքական պայքարի թատերաբեմին վերածելուն։ Հայաստանը կարողացավ խուսափել, որպեսզի իր տարածքով այդ գեոպոլիտիկ ջրբաժանը չանցնի, և սա ստացվեց շնորհիվ և իշխանության, և ընդդիմության շատ խոհեմ պահվածքի, որովհետև հիմնականում, եթե հիշում եք, ընդդիմադիր ուժերի ճնշող մեծամասնությունը, և խորհրդարանական, և արտախորհրդարանական, այս կամ այն կերպ, եթե չասեմ ողջ ունեցին, ապա գոնե չքննադատեցին իշխանության որոշումը միանալու ԵՏՄ-ին։ Մեր ակնկալիքները շատ պարզ են, մենք ունենք իրարից սովորելու, իրար տալու և հասկանալու և քաղաքական օրակարգը, և տնտեսական, և հումանիտար մշակութային օրակարգը մշակելը, որովհետև կարծում եմ մեր գերակայությունները, հատկապես արժեհամակարգային գերակայությունները, ամբողջությամբ տեղավորվում են փոխշահավետ համագործակցության շրջանակներում ԵՄ Հայաստան ձևաչափով։ Ինչպիսի իրավական լուծումներ կստանա շրջանակային նոր համաձայնագիրը, դժվարանում եմ ասել, բայց վստահաբար հաշվի առնելով երկուստեք հետաքրքրվածություն հարաբերությունների նոր ձևաչափի մեջ, այն հաջողված կլինի։